Ամերիկյան կառավարությունը չի վերականգնի բնականոն գործունեությունն այնքան ժամանակ, մինչև դեմոկրատ կոնգրեսականները չհաստատեն Մեքսիկայի հետ սահմանին պատի կառուցման ֆինանսավորումը։ Այս մասին հայտարարել է նախագահ Դոնալդ Թրամփը, համոզված է, որ հարևան երկրի հետ սահմանին պատի կառուցումը կօգնի ապօրինի միգրացիայի դեմ պայքարին։ I can't tell you when the government's going to be open. I can tell you it's not going to be open until we have a Ես չեմ կարող ասել, թե երբ կբացվի կառավարությունը։ Ես կարող եմ ասել, որ այն չի բացվի այնքան ժամանակ, մինչև մենք չունենանք պատարգելապատներ, ինչպես որ նրանք այն անվանեն, հայտարարել է նախագահ Թրամփը։ Բյուջետային ճգնաժամի պատճառով անցյալ շաբաթվանից ամերիկյան 15 նախարարություններից 9-ը, այդ թվում պետքարտուղարությունը, ներքին անվտանգության, գյուղատնտեսության, արդարադատության նախարարությունները մասնակի դադարեցրել են իրենց աշխատանքը։ Ավելի քան 800,000 դաշնային ծառայող հարկադիր պարապուրթի է մատնված, նրանց մեծ մասն աշխատում է առանց աշխատավարձի։ Նման իրավիճակ նահանգներում բազմից է ստեղծվել, մասնավորապես երբ հանրապետականներն ու դեմոկրատները չեն կարողացել համատեղ հաստատել բյուջեն ինչ որ հարցերի շուրջ սկզբունքային տարաձայնությունների պատճառով։ Այդ ճգնաժամի համար նահանգներում հատուկ տերմին են գործածում կառավարության անջատում։ Ամերիկյան կառավարության ֆինանսական գլխավոր փաստաթղթի շուրջ նախագահի և օրենսդիրների միջև վեճը կտեղափոխվի այսօր նախատեսված սենատի նիստ։ Այդ օրինագիծը երբեք չի անցնի սենատում, ոչ այսօր, ոչ հաջորդ շաբաթ, ոչ էլ հաջորդ տարի, հայտարել է դեմոկրատ սենատորների առաջնորդ Չակ Շումերը, հավելելով. «Պարոն նախագահ, եթե ցանկանում եք բացել կառավարությունը, ուրեմն պետք է մոռանաք պատի մասին»։ It will never pass the Senate. Not today, not next week, not next year. So, Mr. President, President Trump, if you want to open the government, you must abandon the wall. Թրամփը կոնգրեսից պահանջում է ավելի քան 5.5 միլիարդ դոլար տրամադրել նախագծի առաջին փուլի համար, պատի կառուցման ընդհանուր արժեքը կարող է գերազանցել 20 միլիարդ դոլարը։ Մինչդեռ իր նախընտրական քարոզարշավի ժամանակ Դոնալդ Թրամփը բազմիցս հավաստիացրել էր, թե այդ ծախսերը Մեքսիկան է փակելու։ Ընդդիմախոսները Թրամփին հիշեցնելով այդ խոստման մասին պնդում են, որ ամերիկյան հարկատունները պարտավոր չեն վճարել անարդյունավետ պատի կառուցման համար։ Ի դեպ, Հայաստանում ամերիկյան դեսպանատունը հայտարարում է, որ չնայած նահանգներում դաշնային կառույցների գործունեության դադարեցմանը, շարունակում են իրենց բնականոն աշխատանքը, սակայն իրավիճակը կարող է ցանկացած պահի փոխվել, երեկ հայտարարել է Հայաստանում ամերիկյան դիվանագիտական առաքելությունը։